Նախ ես կարող եմ արձանագրել ձեռբերումներից, եթե խոսենք, որ երկու ամիս առաջ ոչ մեկի մտքով չէր կարող անցնել, որ կստեղծվի թեկուզ և ոչ շատ մեծ, բայց ինչ-որ մի, հա, բնակչության մի հատված, որը անկախ եղանակից, անկախ օրվա ժամից, անկախ շաբաթվա օրից պատրաստ է կանգնել այն արժեքների համար, ինչը որ Ֆրանսիայի հրապարակում բարձրաձայնվում էր։ Ցավոք սրտի, հիմա արդեն եթե խոսենք շարժման ձախողումների մասին, ցավոք սրտի ինչ որ պահից հասկանալի էր, որ դրանից ավել այդ արժեքներին ոչ ոք այդ արժեքների հետևից չի գնալու, հետևաբար պետք էին այլ, հա, լոզունգներ, այլ բաներ, աշխատանք այլ թիրախային խմբերի հետ, որտեղ բնականաբար կարծում եմ, որ քանի որ ցավոք սրտի էլ եմ ասում, դա գալիս է հասարակության ընդհանուր IQ-ից, կրթական մակարդակից եւ այլ, բայց փորձը ցույց է տալիս, որ սոցիալականը, որը բավականին ծանր է, այսօր էլ ծանր է, հա, եթե մենք տեսնենք ինչ էր կատարվում երկու օր ծիրանի հետ կապված, հասկանալի է, որ այդ հարցերը շատ ավելի, ասենք, ամբողջ Facebook-ը ծիրան էր վաճառում կամ խնդրում ծիրան առնել, որ գյուղացին պրոբլեմ չունենա, կամ չգիտեմ, հազար ամբողջ Facebook-ը արդեն մի քանի ամիս է ողողված է արտարժույթի կուրսի պրոբլեմով, ամբողջ Facebook-ը ողողված, եւ ոչ միայն Facebook-ը, հա, ես հիմա ասում եմ իրականությունը, խոսում է թանկացումների մասին, որոնք իր ոչ մի կերպ հնարավոր չէ բացատրել, ոնց կարող է մի երկրում, որտեղ վաճառվող ապրանքի ճնշող մեծամասնությունը ներկրվող է, այսինքն ուղիղ կապ ունի արտարժույթի հետ, արտարժույթի գինը իջնում է, ապրանքի գինը թանկանում, ոչ ոք դա չի կարող բացատրել, ոչ ոք չի ուզում բացատրել, ոչ կենտրոնական բանկը, ոչ դե էկոնոմիկայի նախարար, այնտեղ ընդհանրապես չենք խոսում, որովհետև այնտեղ բան, ոնց որ 1001 գիշեր հեքիաթների շտեմարան լինի, այս թեմաներով իհարկե ես կարծում եմ աշխատանք կա անելու դեռ, ինչ վերաբերվում է ձեռքբերումներին, մի շատ կարևոր ձեռքբերում, որ շատ քչերն են նկատել, բայց ինձ համար դա շատ կարևոր է, քանի որ քաղաքական դաշտում արդեն բավականին երկար է, գոնե մի արդեն մի 7-8 տարի է սերնդափոխություն է գնում, բայց որպես այդպիսին երիտասարդներ չեն երևում, ահա եկավ ԿՊ-ն 18 թվականին, կար Նիկոլ ու կային ինչ որ անհասկանալի մի խումբ տղաներ եւ աղջիկներ, որոնք քաղաքականության հետ որևէ կապ չեն ունեցել, երբևիցե, որոնք իրենց տանից եկել են առաջին անգամ, դարել են փոխնախարարներ, նախարարներ կամ պատգամավորներ, իսկ այս շարժման ընթացքում իհարկե դա եւ ձեռքբերում է եւ զախողում են առումով, որ առաջ եկան բավականին լուրջ, ընդ որում բոլոր թևերում, հա, ճիշտ է շարժումը ասում եմ մեզ մի բաժանեք մենք ընդհանրեն, բայց հասկանալի էր, որ այնտեղ կար մի քանի մասից բաղկացած, բոլոր հատվածներում ես նկատեցի բավականին ակտիվ երիտասարդ հատված, որն ի դեպ այս երկու ամսվա մեջ շատ լուրջ տրեյնինգ անցավ քաղաքական պայքարի, այդ թվում փողոցային պայքարի, ինչը քաղաքական գործչի համար շատ կարևոր է, ես գտնում եմ։ Զախողումը նա է, որ այդ երիտասարդների քանակը ցավոք սրտի այնքան մեծ չէր, ինչքան օրինակ ես կուզենայի։ Ընդ որում խնդիրը միայն արդեն ես խոսում եմ զախողում ասելով, նկատի չունեմ քաղաքականացված երիտասարդության, ես կուզենայի, որ պրոցեսների մեջ ներգրավվեն որպես նաև արդեն քաղաքացիական, հա, դիրքորոշում ունեցող երիտասարդներ, որովհետև այն ապացիան, որը տիրեց երկու տարի Հայաստանում,
դա իհարկե լուրջ պրոբլեմ էր պետության, հասարակության, ազգի եւ ամեն ինչի համար։ Եվ իհարկե ես կարծում եմ, որ այս ամեն ինչի հետևանքում, ես դա չեմ կարող ասեմ ոչ ձեռք բերում, ոչ զախողում, ֆիքսվեց ներքաղաքական ճգնաժամը, ինչքան էլ իմացեք, ընդհանրապես իշխանությունը ինչի մասին բարձրաձայնում է, որ դա իրեն դա այդպես չէ, ուրեմն դա այդպես է, հա։ Օրինակ, եթե երեկվա ասուլիսին չէին մասնակցում 60-ից ավել լրատվամիջոցներ եւ դրանից սկսեց իշխանության տարբեր ներկայացիչներ խոսել, ուրեմն դա ցավացրել է իրենց։ Երբ որ ասում են, որ ներքաղաքական ճգնաժամ չկա, ուրեմն ներքաղաքական ճգնաժամ կա, ու իրանք դա շատ լավ գիտեն, որովհետև եթե խորհրդարանական ընդդիմությունը խորհրդարանում չէ, այլ փողոցում է, դրանից մեծ ճգնաժամ ներքաղաքական չի կարող լինել, դա դժոխք է յուրաքանչյուր իշխանության համար, եթե ընդդիմությունը, առավել եւս խորհրդարանական ընդդիմությունը, ոչ թե խորհրդարանում է փորձում հարցերը լուծել, այլ դուրս է գալիս փողոց։